ինքս մինչև դատական նիստը, այսինքն վաղը ժամը 9:30-ը խորհուրդ կտամ մեր հարգելի դատախազին ցուցաբերել որպես այդպիսին քաղաքական արիություն եւ մինչև դատական նիստերի դահլիճը ներկայանալը հայտնել ինքն իրեն ինքնաբացարկ եւ չմտնել այսպիսի ապօրինությունների տակ, ինչպիսին սկսվել է դեռևս 2025 թվականի հունիսի 17-ից։ Սա քրեական վարույթ չէ, սա 135 հատորանոց դատական իշխանության ղեկավարի կողմից վրեժխնդրություն է, սա վախի դրսևորում է եւ նման պայմաններում հայտնել այդպիսի հասարակությանը տեղեկատվություն, որ հաստատված այն էլ հանգամանքներով իրականությանը չհամապատասխանող, սա ընդամենը չեմ կարող ասել, սա աբսուրդի ժանրից է, որը որ մեր աշխատանքային պրակտիկայում երբևէ գոյություն չի ունեցել նման իրավիճակ։